լույս աշխարհ է եկել երգչուհի Լենա Ղազարյանի դուստրը։ Այս մասին տեղեկանում ենք նրա Instagram-յան էջից։ Լենան լուսանկարեր հարաբերակել, որ ինքից նաև գրել է «Շնորհակալ եմ Տեր» 01/07/2022. Նելի Նշանի Փամբուկյան։ Բացի այդ, Լենան նաև ներկայացրել է ամուսնու կողմից ստացած գերշեքեղ նվերը։ Հիշեցնենք, որ զույգն ամուսնացել էր 2021 թվականի դեկտեմբերին, հավելենք, որ երգչուհին տևական ժամանակ է ինչ ապրում է Միացյալ Նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։